Ցայք հեռուստաընկերության ուղիղ եթերում ազդարել լրատվականի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Նորություններին նախ համառոտ ծանոթացեք։ Այս տարի եւս Գյումրիում որևէ փողոց չի հիմնանորոգվի։ Պահանջվող գումարը մեծ է, տեղի բյուջեի հնարավորությունները սահմանափակ։ Խնդիրը կլուծվի նախորդ տարի կարկատած փողոցների վերակարկատմամբ միայն։ 1999 թվականին Բոլոնիայում 29 երկրներ ստորագրել են հռչակագիր, որը միավորում է Եվրոպան ոչ միայն տնտեսական, այլև կրթության ոլորտում։ Այդ գործընթացին միացել է նաև Հայաստանը։ Բուխարեստում անցկացված Եվրոպայի երիտասարդական պատանեկան առաջնությանը մեր համակարգացիներն արժանացել են 1 ոսկե, 2 ական արծաթե եւ բրոնզե մեդալների։ Իրաքի տարբեր քաղաքներում տեղի են ունեցել մի շարք ահաբեկչական պայթյուններ, որոնց արդյունքում նախնական տվյալներով զոհվել է 23 մարդ։ Երևանի Մալաթիա Սեբաստիա համայնքում թոռը կացնահարել է տատին, ով հիվանդանոցում մահացել է։ Այս մասին թերթ.am-ի ունեցած տեղեկությունը ոստիկանության լրատվության ու հասարակայնության հետ կապերի վարչությունից հաստատել են։ Սպանության հեղինակը բերման է ենթարկվել ոստիկանության Մալաթիա Սեբաստիայի բաժին։ Նա 1983 թվականին ծնված Արամ Սուքիասյանն է, իսկ տատը 1929 թվականին ծնված Ռոզա Գրիգորյանը։ Սպանության վարկածների մասին չի հաղորդվում։ Երևանում 3 ապրիլի 18-ին գրանցվել է ինքնասպանության հեշտական դեպքը։ Ինչպես News.am-ին հայտնել են ոստիկանության մամլո ծառայությունից, ժամը 22-ի սահմաններում ոստիկանության կենտրոնականի բաժինը հազանգ է ստացվել, որ հաղթանակ կամրջից մարդ է ցած նետվել։ Պարզվել է, որ ինքնասպանություն գործած քաղաքացին Երևանի Բաբաջանյան 21 շենքի բնակիչ 1979 թվականին ծնված Արման Մ.-ն է։ Փաստի առթիվ ոստիկանությունում նյութեր են նախապատրաստվում։ Երևանում Կիևյան կամրջից ապրիլի 18-ին իրեն ցած նետած աղջկա ինքնությունը պարզվել է։ Ոստիկանության հաղորդմամբ նա Եղեգնաձորի Շատին գյուղի բնակիչ 20-ամյա Ս.Ս.-ն է։ Շատինի գյուղապետը News.am-ին պատմել է, որ ինքնասպանություն գործածի ընտանիքը միջին պայմաններում է ապրում։ Ծնողները հողագործությամբ ու անասնապահությամբ են զբաղվում։ Նրանց ընտանիքում երեխա կա, ավագ քույրերն ամուսնացած են, եղբայրը Մոսկվայում է, իսկ ինքնասպանություն գործածն աշխատում էր քաղցրաբլիթի արտադրամասում։ Ապրիլի 18-ը նրա հանգստյան օրն է եղել, նա տանից դուրս գալով ասել է, թե գնում է Եղեգնաձոր հագուստ գնելու։ Գյուղապետը պատմել է, թե առավոտյան աղջիկը խոսել է Սիսիանում ամուսնացած քրոջ հետ եւ ասել, որ գտնվում է հիվանդանոցում, առողջական լուրջ խնդիրներ ունի։ Գյուղում եւս նրա ինքնասպանություն գործելու մասին մի շարք վարկածներ են շրջանառվում։ Տեղեկություններ կան, որ նա ընկեր է ունեցել, նույնիսկ պատրաստում էր նշանվել։ Ըստ տարածված խոսակցությունների աղջիկը հնարավոր է հղի է եղել, ինչն էլ երևի ինքնասպանություն գործելու պատճառ է հանդիսացել։ Թեև գյուղապետի խոսքով սա դեռ հստակ չէ եւ ամեն բան ցույց կտա նախաքննության ընթացքը։ Տավուշի մարզի Չինարի գյուղում տեղակայված Մեհրաբներ հենակետում հրազենային վնասվածքից ապրիլի 18-ին ծանր վիրավորված ժամկետային զինծառայող 22-ամյա Կարեն Մովսիսյանին 3 վիրահատել են եւ նրա կյանքին այլևս վտանգ չի սպառնում։ Այս մասին News.am-ի թղթակցի ասել է Պաշտպանության նախարարության քննչական ծառայության հասարակայնության հետ կապերի բաժնի ավագ սպա Մերի Սարգսյանը։ Նշենք, որ նույն հենակետում հրազենային վնասվածքից մահացել է 22-ամյա ժամկետային զինծառայող Զորիկ Մերուժանի Մարգարյանը։ Փաստի առթիվ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության քննչական ծառայության 6-րդ կայազորային քննչական բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի սպանություն առաջին մասով հարուցվել է քրեական գործ եւ կատարվում է նախաքննություն։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը կուսակիցների հետ միասին հանդիպել է Շիրակի մարզի Արթիկի եւ Մարալիքի բնակիչների հետ։ Ներկայացրել նախընտրական ծրագրերի հիմնական դրույթները։ Ունենալ հզոր պետություն, զարգացող տնտեսություն եւ բարեկեցիկ ընտանիք, սա է կուսակցության հիմնական նպատակը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը ներկայացրեց կուսակցության ծրագրային այն դրույթները, որոնք նպատակ ունեն կյանքի կոչել առաջիկա 5 տարիների ընթացքում։ Առաջնահերթ խնդիրներից մեկը կուսակցությունն համարում է փոքր ու միջին ձեռնարկատիրությունների գործունեության խթանումը։ Ըստ կուսակցության նախընտրական ծրագրի անհրաժեշտ է պետական ձեռնարկատիրության աջակցության համար ամեն տարի բյուջեի ծախսային մասի առնվազն 0.5-ից 2% հատկացնել։ Եթե այսօր հիմնական տաքսիստների, փոքր ու միջին բիզնեսի, ասենք թե վարձավերանոցների համար հաստատագրված է, որը լիարժեք ու պարտադրված, որ 3 ամիսը միանգամից պետք է վճարի։ Ինչի համար։ Մարդը թող մի ամիս աշխատի, ամսավերջին իր հարկերը կվճարի, կարող է փչանում է։
Կարող ասենք թե հիմա վարձարանությունը փակում է, կամ կրպակը փակում է։ Ամիսը կաշխատի համապատասխան իր գումարը կվճարի։ Տնտեսության զարգացման ու արտագաղթի կանխման հիմնական ուղին կուսակցությունը տեսնում է երկրում զբաղվածության մակարդակի բարձրացմամբ։ Ըստ Գագիկ Ծառուկյանի, մարդն իրեն պաշտպանված պետք է զգա իր երկրում, իսկ սրա համար անհրաժեշտ է, որպեսզի ունենա այնպիսի աշխատանք, որով կարողանա բավարարել ընտանիքի կարիքները։ Սա է սեփական հայրենիքում մնալու եւ դրսում բարեկեցիկ կյանք չորոնելու հիմնական երաշխիքը։ Որ մարդը զբաղվածություն ունենա, կարողանա իր ընտանիքի հացը վաստակի, ընտանիքին կերակրի, որ ընտանիքը բարեկեցիկ կյանքով ապրի։ Տղամարդը պետք է ընկճված տուն չմտնի, պետք է հպարտ մտնի, որ տեսնելով երեխային կնոջը, ծնողին գլուխը չկապի։ Բարգավաճ Հայաստանի համոզմամբ մեր երկրում սոցիալական հիմնախնդիրների մեծ մասը պայմանավորված է կատարած աշխատանքի, շուկայական արժեքների համեմատ ոչ համարժեք վարձատրությամբ։ Իսկ վաստակած հանգստի անցած քաղաքացիները ստանում են ցածր կենսաթոշակ։ Այս ուղղությամբ ըստ կուսակցության դրական տեղաշարժ կարելի է արձանագրել համակարգված աշխատանքի արդյունքում։ Այսօր եթե ամեն պաշտոնյա, ամեն մի օրեն գրող, ամեն ոլորտի մարդու իրավիճակի մեջ լինի 6 ամիս, 1 տարի, տեսի թե հիմնական ինչ խնդիր ունի, Դոչակառում, գյուղացին, քաղաքացին, երիտասարդը, ծառայողը, նա լիարժեք հասկանալով այդ կյանքով ապրելով, նա կհասկանա ամենակարևորագույն խնդիրը որն է։ Քաղաքական այս ուժը նաև սոցիալական աջակցության գումարների բարձրացում է նախատեսում։ Կուսակցության առաջնորդի վստահեցմամբ հատկապես խոցելի խումբն իրենց հուզող հիմնախնդիրներով լինելու են պետության ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Գագիկ Ծառուկյանը խոսեց նաև ավանդների հետ վերադարձման իրենց կողմից մշակած մոտեցման մասին։ Ավանդը վճարում են, բայց կարևոր է պայման ստեղծել, որ ասենք ձեր արտիքի պատերին էլ կպած լինի։ Հիմնական ամենածերերից սկսեմ, անօգնական ընտանիքներից, որ ասենք թե միայնակ ծեր է, որ բոլորն էլ չի ասի, ծանոթ բարեկամով չի լինի, մեծ հարուստը ծանոթը ստանա, բայց աղքատը կամ ծերը անապահովը էլի մնա ամենավերջին։ Կուսակցության նախընտրական ծրագրի դրույթներն առնչվում են բոլոր ոլորտներին։ Բարգավաճ Հայաստանի հիմնական նպատակն է ունենալ հզոր պետություն, զարգացող տնտեսություն եւ բարեկեցիկ ընտանիք։ Ձեզ հնարավորություն է տրվում եւ քաղաքապետ ընտրելու, եւ գյուղապետ ընտրելու, եւ հիմնականում խորհրդանում ասենք թե կուսակցություն ընտրելու։ Այս տարածքում հետ եկնածուն գիտեք, որ Մուշերն է, իմ թիմակից այսօր ինքը պատգամավոր է խորհրդարանը։ Այս համայնքի կողմից ամենակարևորը ես տեսնելով օրորի իր հարգանքը վստահությունը ժողովրդի կողմից ինքը ավելի պարտավորված է ձեր առաջ, որ դուք հավատում եք իրեն կողքին կանգնած եք, ինքը ավելի պարտադրված է, որ ավելի շատ պետք է անի այդ վստահությունը պահելու համար։ Ես էլ իրեն կողքին եմ լինելու, աջակցելու եմ, հովանավորելու եմ, այն խնդիրներն էլ, որը որ կա, ինքը խորհրդանում է բարձրացնելու։ Անի Բաղդասարյան, Արտուր Մարգարյան, Ազդարար։ Ժառանգություն կուսակցությունն իր նախընտրական ծրագրով երկրի տնտեսության զարգացումը նպատակ ունի իրականացնել Սփյուռքից հայրենակիցների վերադարձի եւ նրանց կապիտալի ներդրման միջոցով։ Մամուլը ասուլիսի ժամանակ մամլո խոսնակ Հովսեփ Խուշուդյանը նշել է. մեծ վերադարձի գաղափար ենք դրել, որոնց կապիտալով հնարավոր կլինի ավելացնել ներդրումները 1.5 միլիարդով։ Նպատակ կա շեշտակի ավելացնել բնակչությունը ներգաղթի կամ վերադարձի միջոցով։ Այդ 100,000-ը, որ մեկնում են, պետք է հակառակը լինի, այդքան պետք է վերադառնա։ Հովսեփ Խուշուդյանի խոսքերով իրենց կանխատեսմամբ համախառն ներքին արդյունքը հնարավոր է 17%-ից հասցնել 23%-ի։ Խուշուդյանը ընդգծել է, որ ժառանգությունն առաջարկում է սեփականաշնորհված եւ չվերագործարկող առևտրային կենտրոնների կամ գործարանների համար հարկերն ավելացնել կամ տալ այն սեփականատերերին, ովքեր բիզնեսն ավելի արդյունավետ կկազմակերպեն։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը վերաբաշխում է կատարել 2012 թվականի պետբյուջեում փոփոխություններ եւ լրացումներ իր նախկին որոշումներից մեկում եւ արձանագրել, որ դեռևս 2008 թվականի կառավարության հավանությանն արժանացած հայեցակարգով ձևավորվել են պարտավորություններ աղետի գոտու բնակավայրերում սահմանված կարգով հաշվառված մոտ 6972 ընտանիքների բնակարանային խնդիրների լուծման նկատմամբ։ Մինչև 2013 թվականի հունվարի 1-ը 2012-ի պետբյուջեով նախատեսվում է 3 միլիարդ 324 միլիոն 600 հազար դրամ հատկացնել շուկայից բնակարանների ձեռքբերման համար ֆինանսական աջակցության տրամադրմանը։ Ընդունված որոշմամբ այդ գումարից 2 միլիարդ 154 միլիոն 600 հազար դրամը հատկացվել է երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների համար նոր բնակարանների կառուցմանը։
Մինաս Ավետյանի Հայաստան որմնանկարը պետք է վերականգնվի եւ ամրապնդվի։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ապրիլի 19-ին որոշում է ընդունել վերաբաշխել Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության բյուջեն եւ այդ նպատակով հատկացնել մոտ 10 միլիոն դրամ։ Հայաստան որմնանկարը գտնվում է Շիրակի մարզի Վահրամաբերդ գյուղի մշակույթի տանը։ Այդ շինությունը ժամանակին քանդվել է, պահպանվել է միայն այն պատը, որի վրա որմնանկարն էր։ Հայաստանի Հանրապետության նախագահի հանձնարարականով 2009 թվականին իրականացվել է մշակույթի տան վերականգնման աշխատանք, սակայն որմնանկարի սարկոֆագը հանվել է այդ ընթացքում, որից որմնանկարը ըստ երևույթին տուժել է։ Որմնանկարը կատարված է գաջի սվաղի հիմքի վրա եւ ունի շերտավորված, քայքայված, լվացված հատվածներ, ինչի պատճառով շինարարական աշխատանքների իրականացման ընթացքում կարող է փլուզվել։ Ըստ մշակույթի նախարարի, մշակույթի տան վերակառուցումից հետո որմնանկարը կլինի նախասրահում։ Նա նաև տեղեկացրել է, որ այս որոշումից հետո քայքայված եւ չվերականգնված են մնում Մինաս Ավետիսյանի 8 որմնանկարներից 2-ը Ազատան գյուղում եւ Կապանոմետր գործարանում։ Գյումրիան բոլոր ավանդույթներն են անխախտ մնում, անգամ այն պարագայում, երբ խոսքը վերաբերում է փողոցների հիմնանորոգման աշխատանքներին։ Այս տարի եւս Գյումրիում որևէ փողոց հիմնական նորոգում տեսնելու ճակատագիրը չի ունենա։ Պահանջվող գումարը մեծ է, տեղի բյուջեի հնարավորությունները սահմանափակ։ Սրանով պայմանավորված էլ ասֆալտապատողները կդառնան դերձակներ ու աշխատանքները կսահմանափակվեն հին ու բարի փոսալցմամբ միայն։ Առաջին գծում կրկին նախորդ տարի կարկատված փողոցներն են։ Նոր փոսեր, հին խնդիրներ գյումրեցիները երազում են տեսնել քաղաքն առանց փոսերի, ինչը սակայն տեսանելի չէ։ Գյումրիում առկա հիմնախնդիրների շարքում իր ուրույն տեղն ունի այսպես ասված փոսային նորոգումները։ Տարիների ընթացքում քայքայված ու շարքից դուրս եկած փողոցները տարբեր ժամաչափերի փոսերով պատուհաս են դարձել ոչ միայն վարորդների, այլև բնակիչների համար։ Այս դեպքում մնում է միայն աշխատանքներ իրականացնել ունեցած հնարավորությունների սահմաններում։ Տեղական բյուջեից հատկացված միջոցներով Գյումրիում ընթանում են միայն փոսային նորոգումներ։ Ծավալը շատ մեծ է, մոտ միլիարդ դրամի հասնող ծավալ։ Կապիտալ վերանորոգման փողոցների վերակառուցման աշխատանքների մասին է խոսքը։ Վերանորոգման ծրագրում ընդգրկված են Շիրակացի Սարյատնովա փողոցները, կենտրոնական հրապարակներն, ինչպես նաև Երևանյան խճուղին։ Ասենք որ նշված գրեթե փողոցներում էլ փոսալցման աշխատանքները կրում են ամենամյա բնույթ։ Հաջորդ գարնանը ցյան հալվելուն հետ մեկտեղ նորանոր փոսեր են ի հայտ գալիս նշված փողոցներում, սակայն մասնագետները հավաստում են, որ դրանք ոչ թե նախորդ տարվա նորոգված հատվածներն են քանդվում, այլ նորերն են հայտնվում, քանզի Գյումրու եւ ոչ մի փողոց կապիտալ վերանորոգման չի ենթարկվել վաղուց։ Սարյատնովա փողոցը ընդհանուր մագերեսով մենք չենք վերանորոգում, տեղ-տեղ որտեղ որ փչացած է։ Այս տարի այս մեծ հատվածն ենք վերանորոգում, հաջորդ տարի կողքն ենք վերանորոգում։ Գյումրիում ասֆալտապատ փողոցներ տեսնելը վերածվել է փոքրիկ երազանքի, դրանք ամենատարի ասֆալտապատվում են, սակայն քարնանքալուն պես հայտնվում ենք հին ու կոտրված տաշտակի առջև։ Քանդված փողոցներով վարորդները պետք է հատուկ վարպետություն ու ճարպկություն ցուցաբերեն, որպեսզի կարողանան երթևեկել, հակառակ պարագայում կհայտնվեն փոսերի մեջ։ Փողոցների վիճակը անբարո վիճակ է։ Չենք կարա տրանսպորտը քշենք։ Ջարդում ենք ամբողջ տրանսպորտը։ Փողոցները մեծ ծնդիր փողոց է։ Թող սարքեն, ինչ չեն սարքե։ Մենակ փողը առնելու տերն են։ Ոչ մի փողոց չկա նորմալ փողոց քշելու։ 3 հատ փողոցն գլնականը, 3 փողոցն ծված են։ Հնարավոր չէ, մեքենաներն են մենակ ջարդում։ Ուրիշ ոչինչ։ Եթե փողոցները վերանորոգվեն շինարարական նորմերին համապատասխան, ապա կոնե 2-3 տարի չեն քանդվի, ասում են վարորդները։ Ըստ պատասխանատուների շինաշխատանքները կատարվում են սահմանված չափանիշներին համապատասխան, ավելին հատուկ ուշադրություն է դարձվում ասֆալտի որակին։ Բոլոր տեղերում մենք 5 սանտիմետր ենք անում։ Որնոր խորունգ է նորից եմ կրկնում, որնոր խորունգ է փոսը ավելի խորն է, 10 սանտիմետր, 7 սանտիմետր է։ Մենք այդտեղ շիբին ենք լցում, բայց ասֆալտի բաժին 5 սանտիմետր թողնում ենք։ Քանդվել է ավտոբուսը, որտեղ շատ քիչ են ասֆալտ լցնում։ Շիբինը շատ են լցնում, ասֆալտը 2 սանտի, դա քանդվելու ենթակա է։ Որակը որ շինեն, սպես չի եղնի։ Առաջ էր որակ, աղջիկյան հիմի որակ գոյություն չունի։ Վարորդները նման մասնագիտական որակավորում չունեն։ Ասֆալտը իր նորմալ վիճակի մեջ է, նորմալ պարունակություններ ունի եւ նորմալ աշխատանքներ են տանում են։ Նշենք, որ փոսային նորոգումները վերաբերում են միայն կենտրոնական փողոցներին, ոչ նախորդ, ոչ էլ այս տարի Գյումրիի երկրորդական փողոցների փոսային նորոգում չի նախատեսվում իրականացնել։ Ամեն դեպքում այս փողոցները փոսային նորոգումներով վերականգնել հնարավոր էլ չէ։ Անհրաժեշտ է կապիտալ նորոգում, ինչի համար տեղական բյուջեն համապատասխան գումարներ չունի։ Երկրորդական փողոցների հարցի արժեքը կազմում է մոտավորապես 5-ից 6 միլիարդ դրամ։ Քաղաքային բյուջեն նման ծավալ չի կարող իրագործել։
Անում են ժամանակավոր միջոցառումներ, խճապատման, այլ միջոցառումների տեսքով, բայց փողոցային ցանցի վերակառուցում բնականաբար ոչ ոք չի կարող սպասել։ Առավել զգոն եւ միևնույն ժամանակ առավել ուշադիր պետք է լինել հատկապես գիշերը կենտրոնական փողոցներին հարակից երկրորդական փողոցներով քայլելիս, այլապես վնասվածքներից խուսափել պարզապես անհնար կլինի։ Էլիսա Ֆրանգուլյան, Արթուր Մաշքարյան, Ազդարար։ Թեմաների մասին։ Բոլոնյան գործընթացը սկսվել է հայտնի Սորբոնյան հանդիպումից հետո, որտեղ 4 պետությունների Ֆրանսիայի, Գերմանիայի, Իտալիայի ու Անգլիայի ներկայացուցիչները պայմանավորվել են միավորել ջանքերը նաև կրթության ոլորտում։ Հետագայում գործընթացին միացել են ելի մի շարք երկրներ, այդ թվում նաև Հայաստանը։ Բոլոնյան համաձայնագիրը մասնավորապես ենթադրում է ստանդարտ դիպլոմների ընդունում, անցում բարձրագույն կրթության երկաստիճան համակարգի, համագործակցություն կրթության որակի վերահսկողության գործում եւ այլն։ 1999 թվականին Եվրոպայի ամենահին Բոլոնյայի համալսարանում ստորագրվեց մի համաձայնագիր, որով սկիզբ դրվեց Եվրոպայում ընդհանուր կրթական չափանիշներ սահմանելու նախաձեռնությանը, ինչից եւ մեկնարկեց Բոլոնյան գործընթացը։ Ըստ էության Բոլոնյան գործընթացը հետին պլան մղեց խորհրդային կրթության թողարկառանգությունը եւ իր հետ բերեց կրթական կարգի նկատմամբ եվրոպական մոտեցում։ Բոլոնյան գործընթացին միացել են ավելի քան 30 երկրներ։ Ի դեպ այդ երկրների մեջ ոչ միայն արևմտյան պետություններն են ներգրաված, այլ նաև արևելյան։ Հայաստանը եւս ներգրաված է։ 2005 թվականից սկսած մեր հանրապետությունը որդեգրեց Բոլոնյան համակարգի չափանիշները ու դարձավ նրա ակտիվ անդամ։ Կրթական ծրագիրը, որով Հայաստանի Հանրապետությունը միացավ Բոլոնյան ծրագրին, եւ իր տեղական եւ բացասական միտումներն ունի։ Բոլոնյան համակարգի վառօրինակներից մեկը դպրոցներում 12-ամյա կրթությանն անցնելն էր, ինչը նախկինում չկար։ Եթե 10-ամյա կրթությամբ շրջանավարտը լիովին բավարարում էր աշակերտի կարգավիճակը, ապա ներկայիս շրջանավարտը ըստ մասնագետների հիշեցնում է առաջին կուրսի ուսանողին, ինչը արհեստական շեղում են համարում մանկավարժները։ Փոխված է աշակերտների հոգեբանությունը, որտեղ նորություն է այսօր դպրոցում տեսնել 2 մետրին հասնող հասակ ունեցող տղաների, տեսնել նրանց տարեկից աղջիկների, որոնք իրենց բնական է տարիքի առումով համարում են առաջին կուրսի ուսանողներ, բայց նրանք դեռ չեն ավարտել դպրոցը։ Եվ մի տեսակ հոգեբանական արգելք կա։ Բոլոնյան գործընթացը ըստ մասնագետների փայլուն գործում է հենց Եվրոպայում, որտեղ էլ այն ձևավորվել է, սակայն մեր երկրի համար համակարգի է, ու այն այսպես ասած մեր երկրին, ինչպես նաև մեր ազգային առանձնահատկություններին ադապտացնելու համար շատ անելիքներ կան։ Կարող է այս ծրագիրը շատ փայլուն աշխատում է եվրոպական երկրներում, բայց Հայաստանում դեռ վաղ է։ Կամ ինչ որ նոր փոփոխություններ, նոր ուսումնական տարվա համար նոր փոփոխություններ են անհրաժեշտ։ Նույն ձևով, նույն ոճով աշխատելու պարագայում մենք կրթական համակարգում ճիշտ է, բարեփոխումները միշտ բերում են լավ արդյունքի, բայց լավագույն արդյունք չի ակնկալում։ Ֆոտոհաշարանի հիմնադիր տնօրեն Մանվել Մովսիսյանի կարծիքով խորհրդային դպրոցը ճիշտ է լայն մտահորիզոն էր բացում աշակերտի համար, սակայն նոր մոտեցումը ըստ նրա այնքան էլ բացասական չէր անդրադառնալ կրթական համակարգի վրա, եթե որոշ ազգային տարրեր հաշվի առնվեր։ Կրթության նախարարության նախաձեռնությամբ դասարան կայք են պատրաստել, որտեղ աշակերտի ամենօրյա հաճախումները, քննադատականները, գնահատումները ծնողը իր համակարգչով պիտի հետևի տեսնի։ Այսինքն սա էլ մի թեկուզ էլի կապենք Բոլոնյան ծրագրի հետ, որի արդյունքն է նաև դասարան կայքը, ծնողը հեռանում է դպրոցից։ Եթե նա ընդամենը համակարգչով պիտի հետևի իր երեխայի հաճախումներին առաջադիմությանը, ուսուցիչի եւ դասղեկի հետ կապը, դպրոցի հետ կապն է թուլանում։ Բուհերում Բոլոնյան համակարգն արտահայտվեց կրեդիտային տարբերակին անցնելով։ Այստեղ էլ մանկավարժների կարծիքով բաց թողումներ եղան։ Օրինակ անգլիացիները մինչև հիմա էլ իրենց կրթական համակարգը համարում են աշխարհի լավագույններից մեկը եւ նրանք հաշվենք թե այդ միասնականին մոդենում են այն ինչ որ իրենց պետք է վերցնում են եւ հաշվենք թե դա կիրառում են իրենց մոտ, բայց իրենք իրենցը պահպանում են։ Մեր մոտ մի քիչ ավելի մեկ ուրիշ ձևով ստացվեց, որը խառաշփոթ առաջացրեց։ Այս մոդելը կարող է կիրառվել արդյունավետ այն համակարգերում, այն ակադեմիաներում ու բարձրագույն ուսումնական հաստատություններում, որտեղ չկա կոռուպցիա։ Իսկ այն հաստատությունում, որտեղ կոռուպցիա կա, այս համակարգը չի կարող աշխատել։
Թեև Բոլոնյան գործընթացի հիմնական գաղափարը նպատակաուղղված է կրթության ոլորտի առավելագույն բարձրացմանն, ինչը եվրոպական երկրներին հաջողվել է, բայց մեզ մոտ մասնագետներն այս հարցում միանշանակ դրական կարծիք չեն հայտնում։ Հայաստանում Բոլոնյան գործընթացի կազմակերպման համար ճիշտ մոտեցում է հարկավոր։ Կիմա Եղշատյան, Անդրանիկ Բարբարյան, Ազդարաշ։ Հայաստանի կրթության ու գիտության նախարար Արմեն Աշոտյանը ապրիլի 19-ին այցելել է Բրյուսովի անվան Երևանի լեզվաբանական համալսարան, հանդիպելու ուսանողների հետ և քննարկելու բուհի շուրջ ստեղծված իրավիճակը։ Նախապես որոշվել է, որ ուսանողների հետ հանդիպումը կայանալու է համալսարանի դահլիճում։ Այդ առաջարկը, որ արել էր բուհի ուսխորհուրդը, զայրացրել է համալսարանի մյուս ուսանողներին, ովքեր պահանջում էին, որ նախարարը Բաքում հանդիպի իրենց։ Կրթության գիտության նախարարը ստիպված է եղել իջնել ցած և բացօթյա պատասխանել ուսանողների հարցերին։ Հանդիպման ընթացքում նա հայտարարել է, թե մտադիր չէ Սուրեն Զոլյանին վերադարձնել ռեկտորի պաշտոնին։ Կրթության գիտության նախարար Արմեն Աշոտյանի հետ հանդիպման ընթացքում ոստիկանությունը բերման է ենթարկել համալսարանի 3-րդ կուրսի քաղաքագիտական բաժնի ուսանող Նարեկ Սամսոնյանին, ով առանձնապես ակտիվ է եղել նախարարի դեմ բողոքի ակցիայի ժամանակ։ Ավելի ուշ Նարեկ Սամսոնյանին ազատ են արձակել։ Կենտրոնի ոստիկանություն է եկել անձամբ օրերս պաշտոնից ազատված Սուրեն Զոլյանը։ Ամեկ պլյուսի հետ զրույցում Սուրեն Զոլյանը վստահեցրել է, որ դիմելու է դատարան իրեն ազատ արձակելու հրամանը բողոքարկելու համար։ Բացի դրանից մասնակցելու է բուհի ռեկտորի նոր ընտրություններին։ Թուրքիայի հիմնադրամների գլխավոր տնօրինությունը որոշում է կայացրել վերականգնել Ստամբուլի Սուրբ Խաչ Դպրեվանք հայկական վարժարանի հիմնադրամի կարգավիճակը։ Ինչպես տեղեկացնում է Հուրիետը, որոշումը կայացվել է կառույցի տնօրինության խորհրդի հավաքի ընթացքում։ Կազմակերպության խորհրդի անդամ Լաքի Վիգնասը տեղեկացրել է վճռի մասին եւ շնորհավորել հայ համայնքին։ Սուրբ Խաչի միջնակարգ դպրոցի տնօրեն Հայկ Նիշյանը նույնպես իր գոհունակությունն է հայտնել։ Դպրեվանքի հայկական վարժարանը 1985 թվականից զրկվել էր հիմնադրամի կարգավիճակից։ CNN Թուրքը տեղեկացրել է նաև, որ հիմնադրամների խորհրդի որոշմամբ հայկական հիմնադրամներին է վերադարձվել նաև Ստամբուլի Քնալի թաղամասում գտնվող Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու դպրոցն ու հայկական գերեզմանոցը։ Հնդկաստանը 3 նոր հրթիռ է փորձարկել, որը կարող է հասնել մինչև Չինաստան և Եվրոպա։ Երկրի հեռուստաընկերություններից մեկը տեղեկացրել է, որ միջուկային հնարավորություններ ունեցող հրթիռը կարող է հասնել մինչև Պեկին։ Հրթիռի արձակումը տեղի է ունեցել 3 առավոտյան Օրիսա նահանգում։ Այսպիսով Հնդկաստանը դառնում է աշխարհի քիչ թվով երկրներից մեկը, որը միջուկային մարտագլխիկներով միջմայրցամաքային հրթիռներ ունի։ Միացյալ Նահանգները կմեծացնի Սիրիայի վրա գործադրվող ճնշումը, քանի որ Դամասկոսը չի կատարում ՄԱԿ-ի և Արաբական լիգայի հատուկ բանագնաց Քոֆի Անանի ծրագիրը, հայտարարել է Միացյալ Նահանգների պետդեպարտամենտի պաշտոնական ներկայացուցիչ Մարկ Տոները։ Նա նշել է, որ Սիրիայում չի հաջողվել դադարեցնել կրակը և բռնություններն այս երկրում շարունակվում են։ Անգամ կրակի դադարեցումը բավարար չէ։ Գոյություն ունեն նաև ծրագրի այլ ասպեկտներ, ներառյալ քաղբանտարկյալների ազատ արձակումը, միջազգային լրատվամիջոցների մուտքը երկիր, ինչպես նաև միջազգային մարդասիրական օգնության տրամադրումը։ Նա նշել է, որ ամեն դեպքում Միացյալ Նահանգները ցանկանում է, որ 250 դիտորդները շարունակեն աշխատել Սիրիայում և տիրող իրավիճակի մասին պարբերաբար տեղեկատվություն հաղորդեն։ Դամասկոսի դեմ պատժամիջոցներ կիրառելու հարցը քննարկվելու է Փարիզում մի շարք երկրների արտգործնախարարների մասնակցությամբ։ Քննարկմանը մասնակցելու է նաև Միացյալ Նահանգների պետքարտուղար Հիլարի Քլինթոնը։ Իրաքի տարբեր քաղաքներում առավոտյան տեղի են ունեցել մի շարք ահաբեկչական պայթուններ, որոնց արդյունքում նախնական տվյալներով զոհվել է 23 մարդ։ Պայթուններ են որոտացել Բաղդադ, Քիրկուկ քաղաքներում։ Միայն մայրաքաղաք Բաղդադում գործի են դրվել 4 պայթուցիկ սարքեր, հիմնականում շիա մուսուլմաններով բնակեցված թաղամասերում։ Զոհերի հիմնական մասը կազմում են բանվորներ և անվտանգության ուժերի աշխատակիցներ։ Գործակալությունը նշում է, թե Իրաքում ընթացիկ լարվածությունն առավելապես պայմանավորված է մուսուլմանական երկու համայնքների՝ շիաների և սունիների միջև դիմակայությամբ։ Սադամ Հուսեյնի վարչակազմի տապալումից հետո սունի ազգաբնակչությունը հետզհետե զրկվել էր երկրի կառավարման մարմիններում սկզբունքային նշանակության պաշտոններից։ Շիա մուսուլմանների դեմ ահաբեկչական գործողություններն առավել ընդգծված են սկսվել դրսևորվել Իրաքից ամերիկյան զորքերի դուրսբերումից հետո։ Ապրիլի 9-ից Գյումրիում մեկնարկել էր վերածնունդ միջազգային 4-րդ մրցույթ փառատոնը։ Նախորդ տարիների համեմատ այս տարի մեծացել էր մասնակիցների
ների թիվը ներգրավվել էին նոր երկրներ։ Տարիքային սահմանափակումը հասցվել էր նվազագույնի։ Ապրիլի 19-ին կայացել է մրցույթ փառատոնի փակման հանդիսավոր արարողությունը, որին իրենց անմիջական մասնակցությունն էին բերել ինչպես Հայաստանի երաժշտական տարբեր կառույցների, այնպես էլ աշխարհի տարբեր երկրների երաժիշտ կատարողները։ Համերգի ժամանակ մրցույթ փառատոնի մեծ մրցանակներով պարգևատրվել է շուրջ 451 մասնակից, իսկ 387-ը ստացել են մասնակցության համար հատուկ դիպլոմներ։ 4 տարի առաջ այստեղ այս բեմից ես խոստացա, որ տարեստարի պիտի բարձրանա մեր փառատոնի մակարդակը։ Տարեստարի բարձրանալու է եւ մասնակիցների թիվն է ավելանալու, որտեղ Գյումրին այն քաղաքն է, որտեղ որ պիտի լինի, որտեղ գյումրեցիները Հայաստանը արժանի են այսպիսի փառատոնի։ Ես շատ ուրախացա նախ երբ որ իմացա, որ Գյումրիում այսպիսի փառատոնը երաժշտական, Գյումրիի հետ շատ կապված է, շատ ուրախացա։ Նախ քաջալերում են, համարյա պիտի կրկնեմ մի քիչ, երեխաներին քաջալերվում են, պատրաստվում են իրենց դասադուները, իսկ մրցանակ շահողները առավել եւ մթնոլորտ է ստեղծվում ժողովուրդների միջև բարեկամություն։ Ամեն մի տուն ընտանիք ուներ դաշնամուր առաջ, բայց այս վերջին տարիները կարծես թե մոռացության էր ենթարկվել մշակույթը, մի քիչ մարդիկ ընկել էին հանապազորյա հացի խնդիրների հետևից եւ երեխայի մշակութային կյանքը պակասություն ուներ։ Իսկ այս մրցույթները խթան են հանդիսանում, որ մարդիկ նորից կարողանան վերագտնել իրենց։ Սա բացառիկ է իր ձևի մեջ Հայաստանում Եվ հիանալի կազմակերպված է, շատ լավ է կազմակերպված, ինչ վերաբերում է մասնակիցներին, ես կարող եմ ասել, որ այսպիսի նոր փառատոնի համար շատ բարձր որակ էր ներկայացվում։ Մասնակցել եմ կամերային անսամբլի անվանակարգում, այնպես ստացվեց, մրցանակը ստացանք, որովհետև բավական հաջող ելույթ ունեցանք եւ կարծում եմ բավական լավ ձեռքբերում էր։ Եվ թողարկման այս հատվածում վերադառնանք մարզական լուրերին։ Քաղաքապետարանում ընդունել են գյումրեցի սամբիստներին եւ նրանց մարզիչներին, ովքեր հաջողությամբ Հայաստանը ներկայացրել են Բուխարեստում անցկացված Եվրոպայի երիտասարդական ու պատանեկան առաջնությանը։ Մեր համաքաղաքացիներն արժանացել են 1 ոսկե, 2 ականարձատե եւ բրոնզե մեդալների։ Քաղաքապետի մոտ ընդունելությանը ներկա էին Բուխարեստում կայացած Եվրոպայի սամբոյի պատանեկան առաջնության հաղթող Գորմայիլյանը, մարզիչ Էդվարդ Գրիգորյանի, նույն ստուգատեսի բրոնզե մրցանակակիրներ Հովանես Ալեքսանյանը, Գրիգոր Մխիթարյանը, մարզիչ Հայաստանի վաստակավոր մարզիչ Հայկ Ավետիսյանի հետ, ինչպես նաև երիտասարդական առաջնության արծաթե մրցանակակիրներ Մաքսիմ Մանուկյանն ու Լենդրուս Զատիկյանը։ Նշվեց, որ սամբոն մեր քաղաքի համար միշտ էլ ավանդական մարզաձև է համարվում, ուստի եւ սպասելի էին այս արդյունքները։ Իսկ Եվրոպայի պատանիների չեմպիոն Գորմայիլյանը պատրաստ վսպեկ ոսկի մեդալի։ Մասնակցել եմ Եվրոպայի պատանիների առաջնության երիտասարդների այն Եվրոպայի պատանիների առաջնությունը տեղի ունեցել է Ռումինիայի Բուխարեստ մայրաքաղաքում։ Այնտեղ անցկացրել եմ 3 օդեմարտ, հաղթել եմ բոլորին մեծ առավելությամբ, գրավել եմ առաջին տեղը եւ հիմա պատրաստվում ենք հոկտեմբերին կալյանալիք Սոֆիայի աշխարհի առաջնությանը եւ հույսով եմ, որ նույն արդյունքը կգնվի ինչ որ Եվրոպայի առաջնությանը։ Նա ճիշտ է չեմպիոն է տարել, բայց ունենք նաեւ արծաթե եւ բրոնզե մեդալագիրներ, նրանց էլ եմ շատ լավ արդյունք ցուցաբերեցին ու մեծ հույսեր ունեմ, որ նրանք կարտարացնեն աշխարհի մրցումներին ու անակնկալներ կան, բայց ակնկալիքները շատ կան, որ նորից չեմպիոններ կդառնան։ Գրավել եմ 2-րդ տեղը, հույս ունեի, որ առաջին պետք է գրավե, բայց դեմը աշխարհի մրցումներ կայանալու է Սոֆիայում եւ հույս ունեմ, որ գրավեմ առաջին տեղը։ Սպորտը միշտ էլ մեծ ուշադրության կենտրոնում է Գյումրիում։ Յուրաքանչյուր տարի 310 միլիոն դրամ աշխատավարձ է նախատեսվում քաղաքապատկան սպորտային կառույցների աշխատավարձերի վճարման համար։ Իսկ անցած մրցաշրջանում միջազգային արդյունքներն առավել քան խոսում են գյումրեցիների համար։ 36 մեդալ, որից 10 ոսկե տարբեր տարիքային Եվրոպայի եւ աշխարհի առաջնություններում, նույն ցուցանիշները Հայաստանի առաջնությունների կտրվածքով 2011-ին կազմել են 440 մեդալներ, որից 106-ը ոսկե։ Ուստի եւ սպասելի էր այս աջակցությունը։ Եվ որ Հայաստանի անցած տարվա 10 լավագույն մարզիկների մեջ 2-ը քաղաքապետարանի մարզադպրոցների պատվիրակներ են։ Սանդել Աղանյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Forbes հեղինակավոր
Ամսագիրը կազմել է 2011 թվականի ամենաթանկ ֆուտբոլային ակումբների ցուցակը։ Ինչպես նախորդ տարի, այնպես էլ այս տարի առաջին տեղում է անգլիական Մանչեսթեր Յունայթեդը։ Մանչեսթերյան սուպերակումբը գնահատվում է 22 միլիարդ դոլար։ Երկրորդ տեղը պահպանել է Մադրիդի Ռեալը 1.87 միլիարդ դոլար։ Եռյակը եզրափակում է կատալոնական Բարսելոնան 1.3 միլիարդ դոլար։ Այսքանը ցտեսություն եւ ամենայն բարիք։